Արդեն կեսօրից ավելի է Իսրայելն ու Պաղեստինը դադարեցրել են կրակը։ 11 օրտեված ռազմական գործողություններից հետո Պաղեստինյան Համաս խմբավորման եւ Իսրայելի միջև հրադադարը գիշերը ժամը 2-ից է ուժի մեջ մտել։ Կրակի դադարեցումը հաջողվել է Եգիպտոսի ակտիվ միջնորդությամբ։ Գազայում հենց գիշերը հազարավոր քաղաքացիներ դուրս են եկել փողոց տոնելու պաղեստինցիների հաղթանակը։ Այսօր Գազան տոնում է իր ամենամեծ տոնը, հաղթանակի օրը, նահատակների փառքի օրը, մեր ազգային միասնության օրը։ Այսօր սիոնիստական օկուպացիայի դեմ մեր հաղթանակի տոնն է։ Գազան սկսվում է մեզանից և մեզնով ավարտվում է։ Դիմադրությունը մեր հպարտությունն է, այն նվաստացրեց սիոնիստական թշնամուն։ Մենք բոլորս զոհեր ենք տվել Ալ-Քուդսի և Ալ-Աքսայի համար։ Չնայած մեզ հետ պատահած ամեն ինչին, մենք կշարունակենք ապրել մեր հողում։ Բազմաթիվ քաղաքացիներ էլ հավաքվել են Ալ-Աքսա մզկիթի մոտ, աղոթել, հրավառություն արել։ 11 օրվա ռազմական գործողությունները Իսրայելում 12 մարդու կյանք են խլել, այդ թվում 2 երեխայի, ինչպես հայտնում է տեղի կառավարությունը։ Ըստ պաղեստինյան տվյալների, իսրայելական ավիահարվածներից առնվազն 230 մարդ է մահացել, 65-ը երեխաներ են։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուր։